քաղաքական խորհրդակցություններ արտախորհրդարանական ուժերի հետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է կուսակցությունների ներկայացուցիչների։ Ընտրությունների արդյունքներն անսպասելի էին, պատիվ ունեմ Դաշինքի ղեկավար Արթուր Վանեցյանը հանդիպել է լրագրողների հետ։ Գործընթացը հեշտ չէ, բայց կա հնարավորություն, Տիգրան Ավինյանը Գյումրիում անդրադարձել է ռազմագերիների վերադարձի խնդրին։ Բաքվում սկսվել է հերթական կեղծ դատավարությունը, թեման մանրամասնում է Արտյոմ Երկանյանը։ Ռուսաստանի դերը Ղարաբաղյան հակամարտությունում Պուտինը վճռորոշ է համարում Մոսկվայի միջամտությունը։ Արևմուտքն ընդդեմ Բելարուսի և եվրոպական մի շարք երկրներ միացել են Մինսկի դեմ կիրառվող պատժամիջոցներին։ Իրանական տասնյակ կայքեր սև ցուցակում Միացյալ Նահանգները արգելափակել է դրանց գործունեությունը։ Բարերկո հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը շարունակում է հանդիպել ընտրական գործընթացում ներգրաված քաղաքական ուժերի հետ։ Այսօր ևս 4 հանդիպում է կայացել, որոնց ժամանակ վարչապետի պաշտոնակատարը ներկայացրել է կառավարության ակնկալիքները արտախորհրդարանական ընդդիմությունից։ Թեև արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերը հաճախ են ունենում հակադիր տեսակետներ, այդուհանդերձ նրանց և կառավարության երկխոսությունը կարևոր է հատկապես այս հանգրվանում, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Մեր տունը Հայաստանն է, կուսակցության ղեկավար Տիգրան Ուրիխանյանը հիշեցնում է, ստացել են 12.164 ձայն, պատրաստ են աշխատել կառավարության հետ։ Եվ ընդհանրապես բոլոր քաղաքական ուժերը միշտ գեներացնում են որոշակի արժեքավոր քաղաքական բովանդակություն, որը շատ հաճախ աղմուկի պատճառով մնում է աննկատ, և դրանից տուժում ենք բոլորս։ Արդիականացում ազգային արժեքները պահպանելով, սա է պահպանողական կուսակցության պատկերացումը Հայաստանի ապագայի մասին։ Բոլորս մեկ նավի վրա ենք, ասում է այս կուսակցության առաջնորդ Միքայել Հայրապետյանը։ Վարչապետի պաշտոնակատարը ներկայացնում է որպես համախմբման օրինակ Կիրակի օրը տեղի ունեցած ընտրությունը։ Հայաստանի իշխանությունը, պատավարությունը քաղաքական կամք և ստուգումքայնություն դրսևորով հաշատարվեց լիարժեք կամարտահարկությունը քաղաքացիների և մրցակցայնություն ընտրությունների, ինչը արձանագրված է միջազգային համայնության կողմ։ Ինքնիշխան Հայաստան կուսակցության նախագահ Դավիթ Սանասարյանը հիշեցնում է, ընդամենը մեկ ամսվա պատմություն ունի իրենց կուսակցությունը, բայց բոլոր անդամները 18 թվականի հեղափոխության կրողներն են, նրանց առաջարկները չպետք է անտեսվեն, շեշտում է Նիկոլ Փաշինյանը։ Մենք պետք է առնվազն փորձենք գտնել մեթոդներ, նույնիսկ հակադիր տեսակետների համադրման միջոցով, ինչ որ սիներգիա, ինչ-որ էներգիա ստանալու։ Եվս մեկ հանդիպում այս անգամ դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչ Տիգրան Արզականցյանի հետ։ Նիկոլ Փաշինյանը վստահեցնում է, ապագա կառավարությունը դեմոկրատական կուսակցությունից ակնկալում է ներուժի և կարողության համախմբում։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն Բելարուսի ժողովրդի և անձամբ իր անունից շնորհավորել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին արտահերտ ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի արդիվ։ Լուկաշենկոն վստահություն է հայտնել, որ Մինսկի և Երևանի միջև փոխգործակցությունը տարբեր ոլորտներում առաջիկայում էլ կզարգանա հանուն երկու երկրների ժողովուրդների բարեկամության ու բարգավաճման։ Ընտրությունների արդյունքները մեզ համար անսպասելի են, բայց ունենք այն, ինչ ունենք, այսօր լրագրողների հետ հանդիպմանը հայտարարել է պատիվ ունեմ Դաշինքի ղեկավար Արթուր Վանեցյանը։ Դաշինքը պատրաստվում է վերլուծել ընտրություններում ըստ իրենց կատարված ընտրախախտումները և դիմել դատարան։ Վանեցյանն անդրադառնալով մանդատները վերցնելու հարցին նշել է, որ եթե որոշում կայացվի վերցնել մանդատները, ինքն իր թիմին մենակ չի թողնի և իրենց պայքարը նաև այդ կերպ կշարունակեն։ Իսկ խորհրդարանում հնարավոր է պատիվ ունեմ Դաշինքը միանա Հայաստան Դաշինքին և հանդես գա միասնական ընդդիմության դիրքերից։ Վանեցյանը նշել է, որ այդ մասին դեռ հստակ որոշում չկա։ Այնուամենայնիվ, եթե մենք հայտնվենք խորհրդարանում, ես կարծում եմ, որ պետք է բոլոր ճիքերը գործադրենք, որպեսզի վերականգնենք Հայաստանի Հանրապետության հեղինակությունը միջազգային կառույցներում, փորձենք վերականգնենք Հայաստանի Հանրապետության խորհրդարանականների լավ հարաբերությունները բոլոր երկրների խորհրդարանների հետ, և օգտագործելով այդ լծակները զբաղվենք նաև մեր հեգերիների վերադարձի, թե մնացած հարցերի կարգավորման։ Շարունակում ենք մնալ ընդդիմություն, և ընդդիմությունը հասու բոլոր գործիքակազմը օգտագործվելու է այս իշխանությունների դեմ պայքարի համար։ Մեր նպատակը եղել է դա։ Մենք չենք ունեցել ինքնանպատակ
ուղակի մասնակցել խորհրդարանական ընտրությունների և ստանալ, օրինակ, 7 մանդատ։ Մենք նման խնդիր մեր առջև չենք դրել, որ մենք ասենք, մենք հաղթեցինք, թե պարտվեցինք։ Այն խնդիրը, որը դրված էր մեր առջև, մենք չենք կարողացել կատարել։ Ամենավերջինը մենք ենք հայտարարել, որ մասնակցելու ենք ընտրություններին։ Մենք չենք ունեցել այդքան ժամանակ մեր քարոշչությունը ճիշտ իրականացնելու։ Հավատարիմ ենք եղել այն օրակարգին, որը եղել է Հայրենիքի Փրկության շարժման օրակարգը։ Մենք անկեղծ մեր ուժերի հնարավորությունների մաքսիմումով պայքարել ենք այս իշխանությունների դեմ։ Եվ ընտրություններին մասնակցել ենք ստիպված։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը Գյումրիում լրագրողների հետ ճապազրույցում անդրադարձել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների խնդրին, նրա խոսքով, թեև գործընթացը հեշտ չէ, տեսնում է խնդիրը երկկողմանի լուծելու հնարավորություն։ Ձեր գրասենյակն է զբաղվում և արդյոք, այսպես ասած, քարտեզներ, գերիների դիմաց այդ սկզբունքը գործելու է, շարունակվելու է գործել, թե ոչ։ Ես կարող եմ ասել, որ գործընթացը շարունակական է, ինչպես տեսել ենք, պրոցես կա և շարունակելու է լինել, չեմ ասի, որ դա նույնպես հեշտ պրոցեսներից մեկն է, բայց ես համոզված եմ, որ այդ առումով նույնպես մենք ունենք հնարավորություն փոխհամաձայնությունների գալու և երկկողմանի խնդիրները լուծելու։ Առաջիկայում սպասենք գերիների վերադարձին։ Ադրբեջանում դատավարություն է սկսվել ազգությամբ ռուս, Ռուսաստանի մի քաղաքացու գործով, ով մեղադրվում է հայերի կողմից Արցախյան պատերազմում դրամի դիմաց կռվելու մեջ։ Սա արդեն երկրորդ շինցուգործն է, որը միտված է ապացուցել, թե իբր Արցախում հայերը վարձկանների են օգտագործել։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, եւ ինչ մեղադրանք է ներկայացվել։ Ադրբեջանի ծանրագույն գործերով դատարանում սկսվել է այդ դատավարությունը։ Մեղադրյալի Համբաստանյալի աթոռին նստած է Ռուսաստանի քաղաքացի Էդուարդ Սերգեյ Դուբակովը, որին Ադրբեջանում փորձում են ներկայացնել որպես վարձկան։ Առաջին դատական նիստը այսօր շատ կարճ է տևել, զուտ տեխնիկական խնդիրների են անդրադարձել, մասնավորապես տեղեկացրել էր նրա իրավունքների մասին և պետության հաշվին նրան փաստաբան են տրամադրել։ Հաջորդ նիստը կկայանա հունիսի 30-ին, Համբաստանյալին 4 հոդվածներով մեղադրանք է ներկայացվել, ուրեմն ահաբեկչական գործողության ֆինանսավորում, կազմակերպված հանցավոր խմբի մասնակից լինել և պետական սահմանի անօրինական հատում։ Հայտնի չէ, թե դատախազությունը որքան է, ինչ ազատազարկման պատիժ է առաջարկելու, սակայն հաշվի առնելով քրեական այդ հոդվածները կարող են ենթադրել, որ ոչ պակաս, քան 20 տարվա ազատազարկում է սպասում Ռուսաստանի այդ քաղաքացու։ Շատ հատկանշական է, որ հայտնի չէ, թե ինչպես է այդ ռուս երիտասարդը հայտնվել ադրբեջանցի իրավապահների ձեռքերում, քանի որ որևէ տեղեկություն չկա այն մասին, որ նա գերեվարվել է։ Եվ չի բացառվում, որ նա հայտնվել է Ադրբեջանի հատուկ ծառայությունների ձեռքերում արդեն պատերազմի ավարտից հետո, ինչ որ այլ սուբյեկտիվ մեթոդներին դիմելու արդյունքում, օրինակ առևանգման արդյունքում։ Համենայն դեպս հայտնի է, որ ադրբեջանական դատարանը կալանքի որոշում է կայացրել հունվարի 18-ին, այսինքն պատերազմից ամիսներ հետո, ինչը վկայում է այն մասին, որ նա այդ օրից օրեր առաջ է հայտնվել ադրբեջանցի իրավապահների ձեռքում։ Դա այլ առանձին թեմա է պարզելու, թե ինչպես է հայտնվել նա Ադրբեջանում։ Իսկ ինչը հայտնի է Էդուարդ Դուբակովի մասին։ Ադրբեջանի աղբյուրները որևէ տեղեկություն չեն հայտնում, ես փորձեցի այլ պարզապես բաց աղբյուրներից օգտվել, տարբեր տեղեկություններ կա, ըստ մի աղբյուրի նա 24 տարեկան է և ծնվել է Կրասնադարի երկրամասի Արմավիր քաղաքում և իրավաբան է մասնագիտությամբ, այլ տեղեկությունների համաձայն Դուբակովը Սանկտ Պետերբուրգից է, թեև չի բացառվում, որ խոսքը նույն մարդու մասին է։ Ամիսներ առաջ ուկրաինական ուկրաինսկի դիալոգ Telegram ալիքը զետեղել է մի տեսանյութ, որտեղ ազգությամբ ռուս մի ազատամարտիկ, որը կռվում էր Արցախում, պատմում է իր մասին։
չի բացառվում, որ խոսքը նույն հենց այդ մարդու մասին է, նա իր ազգանունով, անունով նա չէր ներկայանում, սակայն պատմում էր իր մասին։ Նա ասում էր, որ նա իրավաբան է, աշխատել է ոստիկանությունում, այնուհետ աշխատել է որպես փաստաբան, այնուհետ զբաղվել է հասարակական գործունեությամբ և համակարգել է հայ-ռուսական թեմաներին համագործակցությանը վերաբերող մի բլոգ։ Եվ միշտ հայամետ հայացքներ է ունեցել և Արցախ է մեկնել, պարզաբանել է ինչ նպատակով, քանի որ ռուսները հայերի եղբայրներն են և Ռուսաստանը Հայաստանի հավատարիմ դաշնակիցն է։ Որևէ խոսք չի եղել փողի մասին, հակառակը երիտասարդը պնդում էր, որ հայացքներն են նրան ստիպել մեկնել Արցախ հայերի արդար գործը պաշտպանելու համար։ Ավելին նա ասել է, որ եթե ռուսները հանդուրժեն, որ Էրդողանը ադրբեջանցիների ձեռքով գրավի Արցախը, հաջորդ Էրդողանի քայլը կլինի Բաշկորտոստանի ու Թաթարստանի նկատմամբ ուրեմն ոտնձգությունները։ Ուստի նա բոլոր ռուսներին կոչ է անում հետևել իր օրինակին, ձեռքի զենք վերցնել և օգնել հայ եղբայրներին պաշտպանվել։ Խնդրեմ, ավելացնելով։ Եվ ի վերջո, ինչ է ցանկանում Բաքուն, ինչ նպատակ է հետապնդում այս շինծու գործով։ Դե երկու նպատակ կարծում եմ, առաջինը դրանով ինչ-որ ձևով այսպես հակազդում է կամ փորձում է բալանսավորել այն փաստը, որ արդեն ապացուցվել է, որ Ադրբեջանը հազարավոր սիրիացի վարձկան գրոհայիններ է օգտագործել այդ պատերազմում, մեկ ու կես ամիս առաջ դրանցից երկուսը ազատազրկման դատապարտվեցին Հայաստանի դատարանի կողմից, այսպիսով փորձում են ապացուցել, թե իբր հայերը նույնպես օգտագործել են վարձկանների։ Դե իսկ երկրորդը ցա Ռուսաստանի վրա ճնշման լծակ է։ Պարզ է, որ Ռուսաստանը կփորձի պաշտպանել իր համակարգացում, կփորձի հասնել նրա արտահանձմանը, իսկ Ադրբեջանը դրա դիմաց որոշակի քաղաքական բնույթի զիջումներ է պահանջելու։ Հավանաբար հենց այդպես եղավ Մարատ Յելդանովի գործի հետ կապված։ Հիշում ես Ռուսաստանի մի քաղաքացի, որը նույնպես ազատազրկման էր դատապարտվել Ադրբեջանում և Ռուսաստանից մեծագույն ջանքեր պահանջվեցին նրան արտահանձնելու համար, և ինչ օրս հայտնի չէ, թե ինչ է Ռուսաստանը, Ադրբեջանը ստացել Ռուսաստանից դրա դիմաց։ Կարծում եմ նույն այս համատեքստում արժի դիտարկել նաև օրերս Արա Աբրահամյանի և Սամվել Կարապետյանի դեմ Ադրբեջանում հարուցված քրեական գործերը և նրանց փորձելու են միջազգային հետախուզում հայտարարել, իսկ զանգվածային արշավ են նաև սկսել ռուսաստանցի ազդեցիկ հայերի դեմ, մինչ այդ էլ հիշում ես Ռուբեն Վարդանյանի դեմ էր նման արշավ, մինչ այդ հանգուցյալ Լևոն Հայրապետյանի դեմ։ Կարծում եմ այս ամենը նույն այս արշավի որպես շղթաներ արժին ընկալել և մեկնաբանել։ Շնորհակալություն Արտյոմ։ Թողարկում եք շարունակենք դադարից հետո և կանդրադառնանք այս թեմաներին։ Ռուսաստանի Դերեղարաբաղյան հակամարտությունում Պուտինը վճռորոշ է համարում Մոսկվայի միջամտությունը։ Արևմուտքն ընդդեմ Բելարուսի եվրոպական մի շարք երկրներ միացել են Մինսկի դեմ կիրառվող պատժամիջոցներին։ Իրանական տասնյակ կայքեր սև ցուցակում Միացյալ Նահանգները արգելափակել է դրանց գործունեությունը։ Շարունակում ենք թողարկումը։ Ռուսաստանի ներդրում է Լեռնային Ղարաբաղի շուրջ հակամարտության կարգավորման գործում վճռորոշ էր, այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը միջազգային անվտանգության հարցերով Մոսկվայի 9-րդ համաժողովի մասնակիցներին և հյուրերին հասցեագրված տեսաուղերձում։ Ռուսաստանի վճռորոշ ներդրմամբ հակամարտությունը Լեռնային Ղարաբաղում դադարեցվեց։ Ռուս խաղաղապահները հուսալիորեն երաշխավորում են խաղաղությունն ու անվտանգությունը տարածաշրջանում։ Շատ բան են անում մարդասիրական իրավիճակի բարելավման, տարածքների ականաձերծման և սոցիալական ենթակառուցվածքների վերականգնման համար։ Ռուսաստանը երբեք չի մոռանում իր պատասխանատվությունը հարևան երկրների անվտանգության և բարգավաճման համար, որոնց հետ մեզ միավորում են պատմական, մշակութային և մարդկային անկախտելի կապերը։ Ադրբեջանական կողմի նախաձեռնությամբ տեղի ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հեռախոսազրույցը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Հեռախոսազրույցում անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակին։ Նրանք վերահաստատել են ռուս-ադրբեջանական ռազմավարական գործընկերությունն ավելի ամրապնդելու պատրաստակամությունը։ Գնալով ավելի են սրվում արևմտյան պետությունների և Բելարուսի հարաբերությունները, բելարուսական ավիաընկերությունների դեմ պատժամիջոցներին միացել է ևս 7 երկիր, բացի այդ պատժամիջոցների հերթական փաթեթն է սահմանել Եվրոմիությունը։ Ովքեր են հայտնվել պատժամիջոցների տակ և ինչպիսին է պաշտոնական Մինսկի պատասխանը, մանրամասները տեսանյութում։
Եվրամիության անդամ չհանդիսացող 7 եվրոպական պետություններ միացել են բելարուսական ավիաներությունների դեմ պատժամիջոցներին։ Դրանք արգելել են բելարուսական ավիաներությունների ինքնաթիռներին վայրեջք կատարել եւ թռիչքներ իրականացնել իրենց օտանավակայաններում, ինչպես նաեւ թռչել իրենց տարածքներով։ Խոսքը Ալբանիայի, Չեռնոգորիայի, Հյուսիսային Մակեդոնիայի, Սերբիայի, Իսլանդիայի, Լիխտենշտեյնի եւ Նորվեգիայի մասին է։ Այդ երկրները միացել են Եվրամիության անդամ բոլոր պետությունների կողմից բելարուսի դեմ հունիսի 4-ին սահմանված պատժամիջոցներին։ Այս քայլը արվել է ի պատասխան Ռայները ինքնաթիռի հետ կապված միջադեպի։ Բացի այս պատժամիջոցները, Եվրամիության խորհուրդը հունիսի 21-ին ընդունել էր Բելարուսի դեմ սահմանափակող միջոցառումների 4-րդ փաթեթը։ Պատժամիջոցների տակ են հայտնվել 8 իրավաբանական և 78 ֆիզիկական անձինք, նրանք հիմնականում Ալեքսանդր Լուկաշենկոյի մտերիմներից են։ Որոշումը, ինչպես նշված է Եվրամիության խորհրդի հայտարարության մեջ, կայացվել է Բելարուսում մարդու իրավունքների կոպիտ խախտումների աճի, քաղաքացիական հասարակության, ժողովրդավարական ընդդիմության և լրագրողների նկատմամբ դաժանբռնաճնշումների պատճառով։ Ձեռնարկված միջոցառումների նպատակը Բելարուսի քաղաքական ղեկավարության վրա ճնշում գործադրելն է, որպեսզի այն, ինչպես ասվում է հայտարարության մեջ, սկսի իսկական և համապարփակ երկխոսություն հասարակության հետ և դադարեցնի բռնաճնշումները։ Եվրամիության երկրների արտգործնախարարները նաև հաստատել են ոլորտային պատժամիջոցներ, որոնք ազդում են մասնավորապես կալիումի արտադրության, նավթի և բանկային ոլորտների վրա։ Բրյուսելը չի բացառել Մինսկի դեմ պատժամիջոցների 5-րդ փուլը։ Ի դեպ, Եվրամիության հետ համաձայնեցման Բելարուսի դեմ պատժամիջոցներ են սահմանել նաև Միացյալ Նահանգները, Կանադան և Մեծ Բրիտանիան։ Անդրադառնալով այս պատժամիջոցներին Բելարուսի նախագահն ասել է. Մեր сегодня не замыкается только на Европейском Союзе. Աշխարհն այսօր չի սահմանափակվում միայն Եվրամիությամբ, մոլորակի վրա կան բավականաչափ պատասխանատու երկրներ և ամբողջ տարածաշրջաններ, որոնց հետ մենք շարունակելու ենք սերտ համագործակցել։ Ճշմարտությունը մեր կողմն է, պատժամիջոցներ, սադրանքներ, մի հարց ունեմ, դուք դա հատուկ եք անում, փորձում եք ստուգել մեր սահմանների ամրությունը, մեր նոր սերնդի հայրենասիրությունը, միթե պատմությունը ձեզ ոչինչ չի սովորեցրել, ինչպես 80 տարի առաջ հայրենական մեծ պատերազմի ժամանակ տարածաշրջանը գտնվում է գլոբալ հակամարտության եզրին։ Իր հերթին այդ երկրի վարչապետ Ռոման Գոլովչենկոն հայտարարել է, որ Բելարուսի դեմ պատժամիջոցները չեն մնա անպատասխան։ Այժմ համապատասխան ծառայությունն ուսումնասիրում է մեր քաղաքացիների և ձեռնարկությունների դեմ պատժամիջոցների տեքստը։ Մենք ընտրում ենք պատասխանների առավել համապատասխան միջոցները մեր մշակած կազմից, որի մասին ազդանշանը հաղորդել ենք մեր գործընկերներին։ Կարծում եմ, հեռու չէ ժամանակը, երբ մենք կկայացնենք այս որոշումները։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգների արտարադատության նախարարությունը արգելափակել է իրանական 36 կայքերի դոմենները ամերիկյան պատժամիջոցները խախտելու համար։ Անցած հոկտեմբերին էլ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարությունն էր իսլամական ռադիոյի և հեռուստատեսության իրանական միությանը ներառել սև ցուցակում հապատեղեկատվության համար։ Reuters լրատվականը նշում է, որ կայքերից մի քանիսը մի քանի ժամ անց այլ դոմեններով շարունակել են իրենց աշխատանքը։ Իրանի գործող նախագահ Հասան Ռոհանին հայտարարել է, որ 2015-ին կնքված միջուկային համաձայնագրի վերականգնման շուրջ Վիեննայում ընթացող բանակցություններն ավարտին են մոտեցել և որ բանակցություններում հիմնական խնդիրները կարգավորվել են։ Ռոհանին չի բացառել, որ այժմ հնարավոր է վերացնել պատժամիջոցները։ Ըստ Reuters լրատվականի, Վաշինգտոնը համաձայնել է հանել Իրանի նավթի և բեռնաֆոխադրման բոլոր պատժամիջոցները, ինչպես նաև որոշ բարձրաստիճան անձանց սև ցուցակից։ Ռոհանիի խոսքով, իր կառավարությունը մեծ աշխատանք է կատարել հաղթահարելով տնտեսական պատերազմ Իրանի դեմ։ Երեք Հայաստանում կատարվել է 3881 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 100 նոր դեպք, ունենք 48 առողջացած և 1 մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդության պայմանի փաստացի բուժում է ստանում 2601 պացիենտ։ Ինչ փոփոխություններ են ակնկալվում էլեկտրոնային ՀԴՄ-ների կիրառությունից, մանրամասները պետական եկամուտների կոմիտեի լրատվական ծառայության պատրաստած տեսանյութում։ Ժամանակակից աշխարհում օրեցօր բարձրանում է օնլայն առևտրի դերը։ Հայաստանն այս առումով հետ չի մնում, կիրառելով նորագույն տեխնոլոգիաներ։ Հսկիչ դրամարկային մեքենաների արդիականացման և հնարավոր խնդիրներից խուսափելու նպատակով ՊԵԿ-ը նոր հեղափոխական քայլ կատարեց։ Միջազգային լավագույն փորձին համահունչ կառավարության որոշմամբ ներդրվեց էլեկտրոնային ՀԴՄ-ների համակարգը։ Էլեկտրոնային ՀԴՄ-ի ներդրման նպատակով 2020 թվականին իրականացվեց օրենսդրական փոփոխություններ և նոր կառավարության որոշում սահմանվեց, որով առանձին երկու հավելվածով ներկայացված է էլեկտրոնային ՀԴՄ-ի վերաբերող դրույթները։ Ինչ է իրենից ներկայացնում էլեկտրոնային ՀԴՄ-ն,
Այն կիրառում են ինտերնետային կայքերի և հարթակների պատվերների միջոցով, ծառայություններ մատուցող, առևտուրի իրականացնող կազմակերպությունները և անհատներկատերերը։ Անկախ նրանից կազմակերպությունը խոշոր է, թե փոքր և ինչ հարկման ռեժիմով է աշխատում, եթե առևտուրն իրականացնում է ինտերնետ հարթակով, կարող է կիրառել էլեկտրոնային ՀԴՄ-ը։ Էլեկտրոնային ՀԴՄ-ի ծրագրային ապահովումն իրականացնում է տնտեսվարողը, իսկ ՊԵԿ-ն ապահովում է էլեկտրոնային ՀԴՄ-ի և կոմիտեի միջև տեղեկատվության փոխանակման գործընթացը։ Այժմ փորձենք կատարել վաճառ, վաճառենք 1 կիլոգրամ ձմերու օրինակի համար, ավելացնենք զամբյուղ և վաճառենք կանխիկ տարբերակով։ Միանգամից հայտնվում է ՀԴՄ-ն։ Էլեկտրոնային ՀԴՄ-ն կիրառող կազմակերպության ներկայացուցիչը նշում է. Այս տարբերակը փոխշահավետ է թե տնտեսվարողի, թե գնորդի և թե պետության համար։ Մեր էլեկտրոնային ՀԴՄ-ն հասանել է երկու տարբերակը, որպես API service, էլեկտրոնային կայքերի և այլ ծրագրերի ինտեգրման համար, շուտով հասանելի կլինել պլագիններ այլ հարթակների համար։ Էլեկտրոնային ՀԴՄ-ն արդեն իսկ հասանելի է մեր կողմից մշակված Storix առևտրային ծրագրում։ Ծրագիրը հնարավորություն է ընձեռում փոքր խանութներին կառավարել իրենց վաճառքը, ստանալ անկանխիկ վճարումներ։ Էլեկտրոնային հսկի ժամարկային մեքենա գրանցելու համար հարկվճարողը պետք է հարկային մարմին դիմում ներկայացնի աշխատությունների ներկայացման էլեկտրոնային համակարգի միջոցով։ ՀԴՄ գրանցելու մասին դիմումում հարկվճարողը լրացնում է էլեկտրոնային ՀԴՄ-ի համար նախատեսված հատվածը։ Այս հատվածում հարկվճարողը լրացնում է այն IP հասցեն, որից տվյալները փոխանցվելու են ՀՀՊԿ տեղեկատվական բազա։ IP հասցեները աղավելագույնը կարող է հարկվճարողը նշել 4 IP հասցե։ Հարկվճարողը դիմումում լրացնում է նաև ինտերնետային կայքի հասցեն, որի համար գրանցում է տվյալ էլեկտրոնային ՀԴՄ-ն կամ էլեկտրոնային հավելվածի անվանումն է լրացնում։ Որպես գործունեության հասցե, համակարգի կողմից ինքնաշատ լրացվում է տվյալ ՀՎ-ի իրավաբանական հասցեն։ Բացի այս տվյալներից, հարկվճարողը նաև պետք է ստեղծի սերտիֆիկատի ստորագրման հարցում։ Այս հարցման համար անհրաժեշտ քայլերի հաջողականությունը նշված է ուղեցույցում։ Տվյալները լրացնելուց հետո հարկվճարողը դիմումի պատասխան ստանում է սերտիֆիկատ։ Այն ապահովում է տվյալների անվտանգ փոխանակումը։ Պարտադիր պայման է։ Էլեկտրոնային կտրոնի վրա պետք է լինի ապրանքների անվանացանքը և QR կոդ, որը պարունակում է կտրոնի ամփոփ տեղեկատվությունը։ Էլեկտրոնային ՀԴՄ-ի ծրագիր ներդրած մեկ այլ տնտեսվարող էլ հավաստիացնում է, այն կխթանի օնլայն առևտուրը։ Մեր ստեղծած գործիքը ինքը օնլայն, ոչ միայն օնլայն ՀԴՄ-ը, այլ նաև առևտրային համակարգը, որը հնարավորություն է տալիս այն փոքր բիզնեսներին, ովքեր չունեն ինչ-որ առևտրային ծրագիր, չունեն բավարար տարածք ցարքաներ տեղադրելու համար, ընդհանրապես հեռախոսով իրականացնել իրենց առևտուրը և գեներացնել օնլայն ՀԴՄ։ ՊԵԿ պաշտոնական կայքում տեղադրված է էլեկտրոնային ՀԴՄ-ի վեբ ծառայության ինտեգրման ուղեցույցը և ինտեգրման համար անդրաժեշտ հավաստագիրը։ Էլեկտրոնային ՀԴՄ-ն գործում է օնլայն ռեժիմում, իսկ վճարումը կարելի է կատարել կանխիկ և անկանխիկ եղանակով։ Հարկվճարողները կարող են էլեկտրոնային կտրոնը տպել կամ էլեկտրոնային տարբերակով փոխանցել քաղաքացուն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Այժմ այսքանն ենք նախատեսել մեր հաջորդ թողարկումը, ժամը 22-ին է առայժմ։
օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։